Բարի երեկո, երեխաներ։ Ուֆ, ուֆ, բարի երեկո։ Ախվեսիկ, արի մի քիչ էլ խաղանք, հա՞։ Լավ, խաղանք։ Ու այս անգամ դու ինձ հաստատ չես գտնի։ Կգտնեմ, կգտնեմ, բայց եթե ուզում ես, խաղանք։ Լավ, դե աչքերդ փակի, ես թաքնվեմ։ Լավ։ 1 2 3 4 Ես գալիս եմ գտնելու։ Բարի երեկո, երեխաներ։ Բարի երեկո, Աղվեսիկ։ Բարի երեկո։ Իսկ որտեղ է Չալոն։ Թաքնվել է, ու հիմա ես պիտի գտնեմ իրեն։ Մենք պահմտոցի ենք։ Դու պահմտոցի եք խաղում։ Ես էլ ասում եմ, ինչի՞ ես աչքերդ փակել։ Հիմա տես թե ինչպես արագ կգտնեմ։ Չալո, դուրս արի։ Ուֆ, դու էլի ինձ գտար։ Չեմ հասկանում, այս ինչ բան է։ Այդ ինչպես հաջողվեց քեզ այդքան արագ գտնել Չալոին։ Որովհետև ես այս խաղում վարպետ եմ։ Ա, ապրես դու Աղվեսիկ։ Ոչինչ չեմ հասկանում։ Դե, Չալո, մի անգամ էլ թաքնվիր, Աղվեսիկը նորից կգտնի քեզ։ Լավ, թաքնվիր։ 1 2 3 Այայայ, Աղվեսիկ, այ դու այդպես ես աչքերդ փակում ու մի անգամից գտնում ես Չալոին։ Իսկ մենք մտածում ենք, այս ինչպես Աղվեսիկին հաջողվում այսքան շուտ գտնել Չալոին։ Ախ դու խարդախ, ես քեզ հետ չեմ խաղա։ Դե լավ, շնիկ, մի նեղացիր, եթե ես քեզ չհետևեմ, էլ չեմ հաղթի։ Այդպես չի կարելի, Աղվեսիկ, խաղում պետք է լինել արդար ու անկեղծ, չէ՞ որ դուք ընկերներ եք։ Այո, բայց ես ախր չեմ հաղթի։ Աղվեսիկ, ձգտել հասնել հաղթանակի դա շատ լավ է, բայց ոչ անարդար ճանապարով, այդպես չի կարելի, դու եթե միշտ այդպես խաղաս, քեզ ընկերներ չեն լինի ու ոչ մեկը քեզ չի սիրի։ Ուավ, ճիշտ է, ճիշտ է, ես էլ քեզ հետ չեմ խաղա։ Սար, լավ, լավ, խոստանում եմ, այլևս շնիկի հետ անարդարացի չվարվել։ Ների, շնիկ, արի, նորից խաղանք, եւ այս անգամ ես իրոք աչքերս կփակեմ։ Ուֆ, ուֆ, խաղանք։ Սպասեք, սպասեք, Աղվեսիկ, մենք համատում ենք քեզ, որ դու կխաղաս շատ արդար այս անգամ, բայց դուք վաղը կխաղաք, իսկ մենք այս պահին եկեք կարդանք մեր այսօրվա հեքիաթը։ Հավատացնում եմ ձեզ, այն շատ հետաքրքիր է։ Լավ, կարդանք։ Ուֆ, ուֆ, Եզնու Էշը։ Ժամանակով մի ջրաղացպան է լինում։ Այս ջրաղացպանը որոշում է մի էշ առնել, որ ամեն շաբաթ էշին նստած գնա քաղաքի շուկա։ Որոշում է ու առնում։ Էշն իր համար հանգիստ ապրում էր։ Շաբաթվա մեջ միայն մի օր էր աշխատում, շաբաթ օրը։ Հենց որ շաբաթը գալիս էր, էշը ջրաղացպանին ու նրա աղջիկան տանում էր քաղաք, իսկ իրիկունը նրան շալակած նորից վերադառնում էր գյուղ։ Դա շատ հեշտ էր ու հանգիստ կյանք էր։ Ախորում Էշը ընկեր ուներ, մինի հար, խղճ ու գրակ ես, այս խղճանասունի կյանքը մի կյանք չէր, դեռ ավելի դժվար էր, ամեն օր լույսը չբացված եզը գյուղից դուրս էր գալիս, գնում էր ջրաղացպանի արտերը վարում, մութն ընկնելուն պես հոգնած, ջարդված, իրեն մի կերպ ախոր էր գցում ու վեր ընկնում, ու ես նանընդհատ դժգոհում էր անարդարությունից, աշխատանքի անհավասար բաշխումից, մի օր էլ նա էշին ասում է. Ուֆ, ուֆ, դու շատ բախտավոր էշ ես, դու քո գլխի տերն ես, ցերեկը պարկում ես, իրիկունը քո քեֆին ման ես գալիս, իսկ իմ հալը հալ չէ, արևիտակ աշխատում եմ, անձրև է գալիս, աշխատում եմ, հանգիստ ու դադար չունեմ, միայն շաբաթ օրն եմ հանգստանում, երբ որ ջրաղացպանին քաղաք ես տանում, չէ, բախտավոր են քեսպեսները, որ քիչ են աշխատում։ Էշը որ էությամբ, խորամանկ է քան սովորաբար կարծում են, պատասխանում է. Ես ախպեր, արի քեզ մի խորհուրդ տամ, եթե չես ուզում աշխատել, հիվանդ ձևացիր։ Իրիկունը, երբ ախորապանը քեզ վարսակ բերի, մի գեր, մի քանի օր որ չուտես, կնի հարես ու հալից կընկնես, տերը որ տեսնի թույլ ես ու հիվանդ, քեզ գործ չի դնի ու դու հանգիստ կմնաս, քո ուզածն էլ էդ է։ Էշ ախպեր, ճիշտ ես ասում, ոնց որ ասում ես, այնպես էլ կանեմ։
Իրիկունը ախորապան մտնում է ախոր, տեսնում է եզի տրամադրությունը լավ չի։ Ախորժակ էլ չունի, գնում է ջրաղացպանին ասում։ Սա էլ իր հերթին է գնում ախոր, որ իր աչքով տեսնի։ Տեսնում է, իսկապես եզի հալը հալ չէ։ Եվ ախորապանին ասում է. Լսիր, այ տղա, վարը հո չենք կարող կիսատ թողնել, պետք է շուտ վարենք, պրծնենք, արդեն ցանկանելու ժամանակն է, քանի որ եզը հիվանդացել է, էգուց էշին կլծենք։ Իա, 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 կամաց գոռում է էշը, ես ինչ օին բերին, իմ գլխին։ Հաջորդ առավոտյան էշին են լծում, ամբողջ օրը վարը անում, քրտինքի մեջ կորչում, երեկոյան հոգնած, ջարդված, ով, ով, ծնկները թուլացած գալիս է, մտնում է ախոր, նրա ընկերը եզի երանությունը դեմքին սկսում է ծաղրել էշին, էշը որոշում է որքան հնարավոր է շուտ գլխի ճարը տեսնել, իսկ եզը ծիծաղելով ասում է. Հը, ո՞նց ես, էշ ախպեր, աշխատանքդ հո շատ ծանր չէ։ Հիմա դու գիտես իմ ու քո տարբերությունը, դու աշխատում ես, ես հանգստանում եմ, էգուց դու էլի կաշխատես, ես էլի կհանգստանամ։ Ով, ով, հանգստացիր, հանգստացիր, պատասխանում է էշը, բայց իմացած եղիր, որ դա երկար չի տևի, այսօր դաշտում ջրաղացպանը ախորապանին ասում էր, եթե եզը ոչինչ չուտի ու չկարողանա աշխատել, հենց էգուց սպան դանոց կտանես, թող մորթեն պրծնենք։ Վայ, էդ ինչ ես ասում, անհանգստանում է եզը, ես չեմ ուզում, որ ինձ մորթեն, ավելի լավ է ուտեմ ու աշխատեմ, արի միասին ուտենք, ուժներս տեղը գա, երեկոյան, երբ ախորապանը կերը բերում, սոված եզը վրա է ընկնում և սկսում այնպես խժրել, որ կարծես նրան օրերով կեր չէին տվել, ախորապանը ուրախ ուրախ վազում է և տիրոժն ամեն ինչ պատմում, դրանից հետո էշը նորից սկսում է ապրել իր անհոգ կյանքով, իսկ եզը ամեն առավոտ հոժարակամ լծվելով գյուղից դուրս է գալիս ու գնում դաշտերը։ Լավ հեքիաթեր, տաթերիկ, ու շատ ուսանելի։ Դե եթե ուսանելի, ապա ասա տեսնեմ ինչ հասկացար մեր այսօրվա հեքիաթից աղվեսիկ։ Այս հեքիաթից հասկացա, որ խորամանկությունը միշտ չէ, որ դրական արդյունքի է բերում։ Լավ, լավ, նույնիսկ կարելի է ասել, որ երբեք էլ դրական արդյունքի չի բերում։ Դե լավ, թող այդպես լինի։ Իսկ այս պահին սիրելի ճալո և աղվեսիկ, եկեք մեր փոքրիկ հեռուստադիտողների համար կարդանք մեր այսօրվա հանելուկը։ Ես կարդամ։ Լսենք աղվեսիկ։ Լսենք, լսենք, ինչ արած։ Ծնվում է ու մեծանում, հենց նույն օրն էլ մահանում, հետո նորից կյանք առած, պայծառ շորեր է հագնում, լավ, լավ։ Մտածեք երեխաներ։ Մտածեք, մտածեք, իսկ ես գիտեմ արդեն պատասխանը։ Դու գիտես արդեն աղվեսիկ։ Այո, գիտեմ։ Ապրես, դու շատ խելոք ես, չէ փոքրիկներ։ Այո, այո։ Դե իսկ հիմա եկեք բոլորս միասին դիտենք մեր այսօրվա մուլտֆիլմը։ Դիտենք։ Բարի դիտում բոլորիս։ Մայրիկ, ասա, ավանակը շատ վատ բան է։ Ինչ ես ասում, սիրելիս, ավանակը շատ գեղեցիկ բան է։ Զարմանալի է, այդ դեպքում
Ինչու? Մայրիկ, ես գնացի դպրոց. Դասի կտրում։ Ինչ կա իշուկ։ Ասացեք, խնդրեմ, ավանակը շատ վատ բան է։ Դե, գիտես։ Դե, ինչ լավ բան կա, երբ կեզ ավանակին անվանում։ Իսկապես, ինչու։ Որովհետև այսպեսի մի արտահայտություն կա հիմար, ինչպես ավանակ։ Բայց ուրիշ արտահայտություններ էլ կան, օրինակ, վախկոտը ինչպես նա պաստակը, կամ չարը ինչպես գայլը, դանդալոշ ինչպես արտը, կամ խորամանք ինչպես աղվեց. Ինչ, ինչ ասացիր, դու սկոր իր դասարանից հանդուգն տղա։ Բայց չէ, որ դրանք սխալ արտահայտություններ են։ Դուս! Իսկ հիմա մենք հաշվել կսովորենք։ Ինչպես է կոչվում այս գիրկը? Այս գիրկը կոչվում է մեկ, երկու, երեք։ Իսկ չէ, դու ինչ կասես գայլուկ? Ես կասեմ... Ես կասեմ, չարս, հինգ, յատ։ Երկու տարի է սովորում ես առաջին դասարանում, եվ նույն սկաշվել չգիտես։ Գորշ անձնավորություն։ Սա կոչվում է անտարային բարձրագույն թվաբանություն։ Թվաբանություն, բարձրագույն թվաբանություն։ Ահա ձեզ մի խնդիր, արդյուներ երեք գազար։ Մեկն առաջարկեց նապաստակին, նապաստակ, մյուսը գայլին, երորդը բագրին, կանի հատ գազար մնաց արջիմոտ? Երեք. Զերո հատ, կանի որ ոչ ու գազարից չի հրաժարվի։ Գայլուկ? Գայլն ու բագրը նախնդրում են միսը։ Ուրեմն արջիմոտ երկու գազար մնաց։ Երկու, երկու գազար։ Երկու։ Ճիշտ է։ Երկու գազար։ Անցնենք անտարային քերականությանը, արջուկը պետք է կարողանա ճիշտ գրել մեղը, գայլուկը միս, իսկ նապաստակը գազար բարեր, գոնե սիրած բաները պետք է ճիշտ գրել իմանալ։ Այտու! Այյ, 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 այյ,
ինձն ավելորդ է։ Ստիպված ենք անցնել սխալների ուղմանը։ Ինչ հարաց հուշող, դուրս արի։ Պարզվում է, որ որոշ արտահայտություններ իրոք ճիշտ չեն։ Ցտեսություն, երեխաներ, դասերը վերջացավ։ Ցտեսություն։ Ես ամեն աշխատանքի էլ լավ գիտակ եմ։ Եվ տեսակ արջից գայլից էլ ընդունակ եմ։ Ես խոսքից ես գուշակում եմ և տաղանդը զարգացնում եմ երջանիկ եմ։ Որ ապրում եմ, ով խոսկին իմ կասկածի, թե կարող է թող մրցի, հասակից դեր մանկական, թանկ է պարկը բավական։ Եվ ուսում եմ։ Չալո, ասեմ հանելուկի պատասխանը։ Ով, ով, ասա։ Հանելուկի պատասխանը արևն է։ Ով, ճիշտ է, ապրես դու։ Ապրես Աղվեսիկ, դեսք մեզ մնում է միայն վերջում շնորհակալություն հայտնել Դիսնեյ խանութ սրահին հաղորդման աջակցելու համար, սպասեք մեզ վաղը։ Ով, ով, կհանդիպենք։ Կհանդիպենք։